جور بدنا. Շնորհակալություն հարգելի ազգային ժողովի նախագահություն, հարգելի խորհրդարան, քննարկում ենք Հայաստանի Հանրապետության վարչապետի ընտրության հարցը եւ հարցը ձևակերպված է հետեւյալ կերպ. Քննարկում ենք Սերժ Սարգսյանին երրորդ անգամ Հայաստանի Հանրապետության կառավարման ղեկավար հանձնելու հարցը. Ինչու երրորդ անգամ, որովհետեւ պարոն Սարգսյանը երկու անգամ եղել է այդ ղեկին։ Եվ ես կարծում եմ, ես շատ եմ քննադատել այս բարեփոխումները, բայց այս բարեփոխումները այսօր պարզվեց, որ մի լավ հետաքրքիր կետ ունի։ Առաջին անգամ 6 տարվա մեջ, որ ես ազգային ժողովի պատգամավոր եմ, վերջապես այստեղ է Սերժ Սարգսյանը, եւ կարող ենք նրան հարցեր տալ, կարող ենք ելույթներ ունենալ, եւ սա ինչու է շատ կարեւոր, որտեղ մինչ հիմա ովոր եկել է, նրանք կապ չեն ունեցել ոչ մի բանի հետ։ Մենք այնպիսի պետական կառավարում ունենք Հայաստանում, որ ունենք fake պաշտոնյաներ, fake մարդիկ, fake պաշտոնյաներ, fake ինստիտուտներ։ Անգլենի թարգմանությունից դա նշանակում է կեղծ, որ ոչ մի բանի հետ կապ չունեն, եւ վերջապես ունենք իրավիճակ, որ մենք կարող ենք թիվ 1 պատասխանատուին ասել այն ինչ որ կա, այն ինչ որ տեղի է ունենում։ Որտեվ այնպիսի քաղաքական համակարգ է ձևավորված, պարոն Սարգսյան, որ ում ինչ ասում ենք, ասում է ես կապ չունեմ։ Ու ձեր նկարնա ցույց տալիս։ Ձեր նկարը ցույց տան, ասում է իրան, ինքը, իրան ասեք։ Էսա էս երկրի քաղաքական համակարգը։ Ու մենք խոսում ենք ռեֆորմների մասին, բարեփոխումներ, չգիտեմ ինչ։ Ձեզ պետք է խնդրել, որ դուք ոչ մի բարեփոխում այլևս չանեք։ Ինչքան դուք բարեփոխում եք արել, այնքան Հայաստանը ռեգրեսիա ապրել։ Ինչքան մենք փորձել ենք լավ բան անել, բնականաբար դուք, մենք էլ ասենք, թե մի լավ բան եղած ենք, երևի լավ բան են ուզում անեն։ Դուրս է եկել վատ բան, լավ բան չի ստացվում, չի լինում։ Տեսնում ենք տեղի չի ունենում դա։ Եվ պարոն Սարգսյան, մենք այլոր վերջին տարիներին, պարոն Սարգսյան, որոշակի բան կար, միտումներ կար, ինչ որ մարդկանց լուսաբանում են բան։ Վերջի անգամ, ասենք, հայլուր հաղորդումը դուք երբ եք նայել։ Այդ հաղորդումը ձեզ դուր է գալիս։ Պարոն Սարգսյան, ձեր առողջապահության նախարարը ամեն օր մտածում է, ինչ անի, որ մարդկանց համար անհարմար լինի։ Նա ձեզ զեկուցել է դրա մասին։ Ձեր տրանսպորտի նախարարը կարծում է, որ երկրի թիվ 1 խնդիրը աճ ղեկն է, ու ինքը պետքա դրանով զբաղվի։ Որտեղից եք դուք գտնում այդ մարդկանց։ Ես ուղղակի ապշացեմ, թե ոնց կարելի է այսքան հավաքել մարդիկ, ովքեր չգիտեմ ինչով են զբաղված, բայց ոչ մի բանով, որը ուզում է Հայաստանի Հանրապետության շարքային քաղաքացուն, իրանք զբաղված չեն։ Այստեղ զեկույցներ են ունենում տնտեսական աճը, նոր պարոն Մինասյանը ասաց, ձեր զեկույցը, մնացած զեկույցները, մի հատ պարզ հարց։ Հյուսիս հարավ ավտոճանապարհը չի վերջացել եւ 30 քանի կիլոմետր ճանապարհ կառուցվել։ Եւ դա սկսվել է այնտեղից, որտեղ ամենալավ ճանապարհն է, պարոն Սարգսյան։ Կարելի է դա այնտեղից սկսել, որտեղ ամենավատն է։ Բարձր 10 տարի է, 10 տարի է, հույսի սարաֆից են խոսում։ Պրոբլեմը նրանում է, պարոն Սարգսյան, որ բոլորը գիտեն, որ դուք ոչ մի բան չեք փոխելու։ Ոչ մի բան դուք չեք փոխելու։ Բոլորը մտածում են, որ դուք շարունակելու եք այնպես, ինչպես որ կա, պահպանել այս համակարգը եւ այդ մարդկանց։ Միակ դժող մարդը, ես կարծում եմ, այս վերջին փոփոխություններից, որ փոխվել է, դա մեր հարգելի Գարուս Գրիգորիչն է։ Ուրիշ փոփոխություն մենք չենք տեսել։ Ոչ մի ուրիշ բան դուք չեք փոխում։ Եվ ուրիշ բան ասեմ, պարոն Սարգսյան, մարդիկ գիտեն, ու ես վստահ եմ, որ հիմա որ դուք դառնաք վարչապետ, դուք նշանակելու եք Էդիկ Նալբանդյանին Հայաստանի Հանրապետության արտգործ նախարար։ Մի մարդ, որը արտաքին քաղաքականությունը երկրի ձախողելա։ Ես վստահ եմ, դուք իրան նշանակելու եք։ Ես վստահ եմ, որ դուք նշանակելու եք ես նույն առողջապահության նախարարին, տրանսպորտի նախարարին։ Գիտեք, մարդիկ ինձ ասում են, գիտեք, որ վար կա, մենք նորմալ ենք համարում։ Մենք կարծում ենք, որ այո, տրանսպորտի նախարարը պետք է այդ վարկից օգտվի, տներ սարքի իր համար, չգիտեմ, ես ի՞նչ անի, բայց նաև մենք մտածում ենք, որ պետք է ճանապարհը սարքի, այսինքն բացի այն, որ ինչ որ արել է, ճանապարհն էլ սարքի։ Հիմա վարկը չկա,
Տները կան, սաղ փողերը կա, սաղ հարուստ են ու երջանիկ, ճանապարհը չկա։ Այսինքն սպարս հարցեր կան, որ այդտեղ պետք չի բարդ թվերից, չգիտեմ ինչերից խոսալ, որ գիտեք ինչ կա, մենք էսա, չգիտեմ ինչ ենք արել, ոչ մի բան, ինչ ենք արել, ինչ ա փոխվել այս համակարգում եւ ձեր ստեղծած համակարգը։ Դուք ելույթ եք ունեցել, ասել եք, որ ես դեմ եմ պարլամենտական համակարգին։ Հիմա նայում եմ ձեր հարցազրույցները, նոր էս տեղել ասեցիք, այս համակարգը փող զսպում է, հավասարակշռում է, հակակշիռներ կան, եթե փող զսպեր մի բան, եթե հակակշիռներ լիներ, այս խորհրդանում այս շենքում հարցեր կլուծվեին։ Այստեղ ոչ մի հարց չի լուծվում։ Այստեղ ինչ քննարկում ենք, մարդիկ նայում են ձեր նկարին, այնտեղ բան իրան ասեք ինքը։ Այս ձևով մենք չենք կարող առաջ շարժվել։ Սա ուղղակի փակուղի է, պարոն Սարգսյան։ Եվ մենք եկել ենք այստեղ ձեզ ասենք, որ մենք դեմ ենք ձեր երրորդ պաշտոնավարման ժամկետին։ Մենք եկել ենք այստեղ առաջին անգամ օգտվել այս հնարավորությունից ձեզ ասելու, թե ինչա երկրում կատարվում։ Իմ տպավորությամբ կա երկու աշխարհ, կա ձեր աշխարհը եւ կա աշխարհ, որտեղ մենք ենք ապրում եւ գիտենք ինչա տեղի ունենում։ Եվ ձեր աշխարհում դուք շրջապատել եք ձեզ մարդկանցով, ովքեր ձեզ չեն ասում ինչա կատարվում։ Եկեք այս ձևով ձևակերպենք։ Որովհետեւ եթե ասում են ինչա կատարվում, ապա ուրեմն պետքա փոփոխություններ տեղի ունենան։ Եթե փոփոխությունները տեղի չեն ունենում, ուրեմն չեն ասում կամ ասում են դուք փոփոխություններ չեք անում։ Մենք հայտնվել ենք ճահիճում, պարոն Սարգսյան։ Սա ճահիճ է, սա fake կառավարման համակարգ է, սա fake պարլամենտական համակարգ է, եւ ես իմ հոդվածում խոսում եի այն մասին, որ երբ որ ինչ նում ասում, բայց ժողովուրդը մեզ անդրե, բայց ժողովուրդը մեզ անդրե, մենք ենք որոշում, բայց մենք պետք է ասենք, բայց ով պետք է ասի։ Բայց ինչ ենք դասում, ով պետք է ասի։ Այսինքն ժողովուրդը ձեզ անդրե, ձեր նշանակած դատավորներին նայենք, ձեր նշանակած քաղաքապետերին նայենք, որ մեկը ասեմ։ Մի քաղաքապետը մեկից բեթարա, այն մեկից պրծնում ենք, ասում ենք, «Էսա կգա ավելի լավը», ասենք Վանաձորի օրինակով ասեմ, պարոն Սարգսյան։ Ասենք մարդիկ են, որ ինձ թվում է, մենք ժողովրդին ասենք, «Ձերն կառնում մարդկանց»։ Ասում ենք, «Էս մարդը ինչ ա ուզում անի, ինչ ա ուզում, ինչի համար է այս մարդը եկել մեր մոտ»։ Եվ մյուս բանը, այստեղ շատ խոսվեց ձեր կենսագրությունից։ Դուք ամակ ունեք։ Պատերազմ, պաշտպանության նախարարություն, այո, ամակ ունեք։ Բայց ես ձեզ տեղեկացնում եմ, պարոն Սարգսյան, ես ձեզ ուզում եմ այս լույսը պետք է այստեղ սփռել։ Այս օրվանից սկսվում է ուրիշ Սեր Սարգսյանի կենսագրություն, եթե դուք այսօր ընտրում եք վարչապետ։ Որտեղ այն կենսագրությունը, դա նախագահ Սեր Սարգսյանի կենսագրությունն է։ Հիմա վարչապետ Սեր Սարգսյանի կենսագրությունն է, որը չի ունենալու քավության նոխազ։ Մարդիկ, որ ոչ մի բանի հետ կապ չունեն, ու այստեղ գալիս են խոսում են։ Մեր նոր այս ամենագեղեցիկ բոլոր վարչապետների մեջից երևի բանը, ամենագեղեցիկ վարչապետը։ Ինչ եկել ասում է, ես կարամ վարչապետ դառնամ, ես կարամ աշխատեմ, ես կարամ փորձեմ։ Այո, ես ուզում եմ, ես չեմ համոզում Սեր Սարգսյանին, մեկ է վերջում գալիս է ձեզ համոզում, ինքնա խնդրում, բան հանրապետական մյուս գործադիր մամնյանթամներն ասում են, այո, Կարեն Կարապետյանը ճիշտ ասում, մենք չենք իր այդ համաձայն։ Ու մնաց իր վրա այդ առաջադրումը։ Այս ավիճակը, պարոն Սարգսյան, այս պահին հազարավոր մարդիկ փողոցներում են, ու դուք ժամեր անց, ես վստահ եմ, որ պետք է ձեզ ընտրեն բոլոր այստեղ, ովքեր որ պետք է ընտրեն։ Ժամեր անց դուք դառնում եք Հայաստանի պետության վարչապետը ձեր ձևավորած նոր սահմանադրությամբ։ Հրայր Թոմասյանի ականջները ընդեղ կան, չի հանգիստ նստած է։ Այդ սահմանադրությամբ ոստիկանապետը ուղղակիորեն ենթարկվում է ձեզ, պարոն վարչապետ։ Ոչ ոք չի ասի, դե կոլեգիալ մարմինը, դե կառավարությունը, ուրեմն գիտեք իրանք, չգիտեմ, հրաման ով ա տվել, չգիտեմ ով ա տվել։ Մեկի քթի ծառուն եկավ, ձեզ են մեղադրելու։ Մեթի մեկ խնդիրը հիմա պետքա լինի ամեն ինչ անել, որ ուշ չկիրառվի խաղաղ ցուցարարների նկատմամբ։ Մենք ուրիշ աշխարհից չենք, մենք իրական աշխարհից ենք, ու մենք եկել ենք ասել, որ իրական աշխարհը այդ ձեր ասած ընտրությունների հետ կապված, որ ընտրությունները բանը ո՞նց, ով ա փողբաժանը, ով ա փողբաժանը։ Պարոն Սարգսյան, մենք մարդկանց ով, մարդիկ հերթ են կանգնել, որ փող ստանան։ Բա նայում են, չէ՞, ձեզ ելույթները նայում են, ասում են, ո՞նց էս, ինչ են ասում։ Ձեզ հարցրեց մեր գործընկեր Զեյնալյան Արտակ, ասում է, քաղաքական հայացքների համար մարդիկ կան բանտերում հետապնդված, ասում եք, չկա նման բան։ Ես միա ձեզ հարց ունեմ, միա մեկը կարա ինձ ասի, որ ուրիշ շատ անուններ չտամ, Անդրիաս Ղուկասյանը ինչի համար է բանտում, ով գիտի։ Այն տոնածառի մարտած բռնվեն, բռնված տղեն ինչի համար է բանտում, որ իր տոնածառի գործը բրծավ, միայն նոր գործով է բանտում։ Բա մենք գնում ենք հարթակներ, ասում են, «Այախ պետ ջան, լարի, այս ձեր մարդիկ նստած են, բան, բա ուր են, բա ինչ կա, բա Եվրոպա են կառուցում, չգիտեմ ուր են գնում»։ Պարոն Սարգսյան, բազմաթիվ հարցեր կան,
Ու ես ձեզ ուզում եմ ասել, որ բարի գալուստ Լուսավոր Հայաստան։ Դուք գալու եք այստեղ ու մենք այդ հարցերը ձեզ տալու ենք։ Մինչև հիմա ում տվել ենք, չգիտեմ ինչա պատմել, դնաս ուրիշ բան ա արել, ուրիշ բան ա եղել։ Հետո ասում ենք, բա դու չէիր ասում ասում ախպերա, ես ինչ կապ ունեմ, ես ով եմ։ Էսա այսօրվա քաղաքական համակարգը, սա է այն ինչ մենք ունենք։ Ես նաև ֆրակցիայում ձերդ կունենամ, շնորհակալություն։